Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալով Եվրոպայի բնակչության կեսից ավելին առաջիկա 6-8 շաբաթվա ընթացքում կարող է վարակվել օմիկրոնով։ Ուստի խորհուրդ է տալիս գոյություն ունեցող պատվաստանյութերը թարմացնել նոր հիմնամանրէների նաև օմիկրոնի դեմ պայքարելու համար։ Պետք է շարունակել մշակել COVID-ի դեմ պատվաստանյութեր, որոնք կօգնեն նոր վարակների տարածման դեմ պայքարին, բայց մինչև դրանք հասանելի դառնան, եղած պատվաստանյութերը պետք է թարմացվեն։ Միացյալ Նահանգների կոնգրեսի վերահսկողության և կառավարության բարեփոխումների կոմիտեի ներկայացուցիչ հայտնել են, որ Սպիտակ տան գլխավոր համաճարակաբան Էնթոնի Ֆաուչին գուցե թաքցրել է կորոնավիրուսի լաբորատոր ծագման վարկածների մասին տեղեկությունը։ Մենք հրապարակել ենք նախկինում անհայտ նամակներ, որոնք ցույց են տալիս, որ Ֆաուչին տեղյակ է եղել, որ COVID-ը տարածվել է Ուհանի լաբորատորիայից և թաքցրել է տեղեկությունը։ Կոնգրեսականներն ասում են, որ Ֆաուչին 2020 թվականի փետրվարին նախազգուշացրել է վիրուսի լաբորատոր արտահոսքի հնարավորության մասին։ Այդ կապակցությամբ նրանք մտադիր են հետաքննել, թե այս տեղեկությունը հաղորդվել է կառավարության մնացած անդամներին և սա կարող է փոխել Միացյալ Նահանգների վերաբերմունքը համաճարակի հանդեպ։ Իտալիայում չպատվաստվածների կյանքը բարդացել է, նրանք այսուհետև չեն կարող այցելել ոչ մի հանրային վայր, նույնիսկ օգտվել հասարակական տրանսպորտից։ Չպատվաստված մարդիկ գուցե կհիվանդանան COVID-ի ծանր տեսակով։ Բոլոր այն իտալացիներին, ովքեր դեռ պատվաստված չեն, հորդորում ենք վերջապես որոշում կայացնել։ Ռումինիան հայտնվել է կարմիր գոտում, վերակենդանացման բաժանմունքներում ազատ են ընդամենը 15 մահճակալ։ Իշխանությունը գործի է դրել տասնյակ այլ բժշկական հաստատություններ COVID-ի մեղմ աղտանիշներով հիվանդներին տեղ ավորելու համար։ Ալիտա Եղիազարյան, ժամը լրատվականի համար։